Չնա այսօր ձեր դեբյուտն էր կարելի ասել ազգային ժողովում որպես պատգամավոր եւ դուք փորձեցիք հանդես գալ սուր ելույթով հարցադրմամբ Ռուբեն Ռուբինյանին անվանեցիք Թուրքի գործակալ, որը իրեն եւս այս քննարկած միջոցանից բացի նաեւ իրեն այս իշխանությունը որպես Թուրքի գործակալ առաջադրում բարձր պաշտոնում եւ Ռուբինյանը ձեզ շատ հանգիստ մեղմտոնով արձագանքեց ու կոչ արեց կառուցողական դաշտում հանդես գալ առանց վիրավորանքների, նույնիսկ շնորհավորեց ձեզ, հետո խորհուրդ տվեց, որ երիտասարդ պատգամավոր եք, այլ ոչ ընտրեք եւ այլն։ Դուք այս ամեն ինչին ինչպես եք վերաբերվում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իմ նպատակը ինչ որ սուր դեբյուտային ելույթը չէր, ինչպես դուք եք նշում։ Ես նպատակ ունեմ ուղղակի հանրությանը ցույց տալու այն ամեն ինչը, ինչ որ կատարվում է ազգային ժողովում, ուղղակի եւս մեկ անգամ շեշտելու, թե այն իշխանությունը, որը Հայաստանի Հանրապետությունում բռնազավթվեց 2018 թվականի ապրիլին, ինչ դրամաբանությամբ է շարունակում։ Որևէ մեկյամար նորություն չեմ ասել, այո, Արադ Միրզոյանը Թուրքի լրտես է, որը որևէ կերպ չի բողոքարկել այդ ինֆորմացիան, որևէ կերպ դատարանում չի վիճարկել, նույնիսկ դատաձեռագրաբանական փորձակնություն չի պահանջել իր հետ կապված հրապարակված փաստաթղթի մասով։ Ինչ վերաբերում է Ռուբեն Ռուբինյանին, ես ոչ թե անվանեցի այդպես, այլ ասացի արդյոք հնարավոր է տեսական դատողություններ անել այն հարցի վերաբերյալ, որ ձեր ժամանակահատվածը, որը անցկացրել եք Թուրքիայում, ինչ որ գիտահետազոտական, այսինքն հայը որևէ այլ երկրում գիտահետազոտական աշխատանքով չի կարող զբաղվել, հենց Թուրքիայում պիտի զբաղվի, արդյոք հնարավոր է որևէ կերպ ազդեցություններ կամ այս իշխանությունը շարունակի իր գործելակերպը, նույն դուք օրինակ Թուրքիայի գնաց ձեր հերթական լրտեսական այբուբենում տառը ստանալու համար։ Ինչ վերաբերում է դեբյուտին, դեբյուտի խնդիր իմ առաջ չեմ դրել, բայց իմ առաջ խնդիրա դրված, որ այս իշխանությունները, ովքեր շարունակում են իրենց կապիտուլացիայի ենթարկված երկրում շարունակում են իրենց աշխատանքները, պետք է ուղղակի վրընդվեն բոլոր հնարավոր ձևերը եւ գործիքները դրա համար օգտագործվելու են։ Դուք ազգային ժողովի նախագահ ընտրված Ալեն Սիմոնյանին համարում եք լեգիտիմ ընտրված նախագահ։ Իհարկե ոչ։ Ինի համար չլինեն, այսինքն իրենք ժողովրդի կողմից ընտրված երկու պատգամավորներին, ովքեր սահմանված կարգով չի հաղթահարվել իրենց անձեռմխելության խնդիրը, այսինքն ժողովրդի կողմից իշխանություն ստացած պատգամավորներին ազատության զրկման հարցը կարող է լուծել միայն առաջնային մանդատ ունեցող ազգային ժողովը, իսկ ազգային ժողովը նման հարց չի քննարկել այդ անձանց կալանավորելու։ Հետևաբար պատգամավորներին արգելվեց նույնիսկ հնարավոր հարցեր ուղղել այդ մարդկանց, ելույթները լսել, միգուցե պատգամավորների մեծ ամասնությունը գտնում էին, որ այո, ոչ միայն Ալեն Սիմոնյանն է կարող լինել ազգային ժողովի նախագահ, այլ նաև Հայաստան Դաշնքի ներկայացուցիչները։ Շատ լավ, դուք դիմելու եք հիմա սահմանադրական դատարան, եթե ՍԴ-ն որոշի, որ պետք է մերժի ձեր դիմումը եւ համարի, որ օրինական է ընտրվել ազգային ժողովի նախագահ, դուք կշարունակեք համարել ոչ լեգիտիմ նրան, թե կընդունեք որպես լեգիտիմ նախագահ եւ կաշխատեք նրա հետ։ Գիտեք, այդ սահմանադրական դատարանը արդեն նախ պատրաստվել է բոլոր իշխանական որոշումները դակելու գործին, ինչու որովհետև նախորդ գումարման ազգային ժողովը սահմանադրական բարեփոխումներ կատարեց իրենց կարծիքով, որոնք բացառապես լեգիտիմ չէին, ընդհանրապես սահմանադրության անցումային դրույթներ փոխեցին, այդ անցումային դրույթների փոփոխությամբ փոխեցին սահմանադրական դատարանի կազմ, այսինքն ազգային ժողովը փոխեց դատարանի կազմ, ընդհանրապես ունենալով նպատակ ապահովել իրենց մեծ ամասնությունը Հայաստանի բարձր դատարանում։ Հետևաբար, եթե ձեզ հետաքրքրում է արդյոք ես կզարմանամ, ես չեմ զարմանա, որովհետև մեր սահմանադրական դատարան տված դիմումները ընտրությունների արդյունքների անբավարարության մասով շատ հարցերի պատասխաններ իրականում տվեցին, չնայած որ մեր սրտով չէր այդ որոշումը, ինչի որտեվ սահմանադրական դատարան ասել էր, այո, դուք ճիշտ եք ասում, ԱԱՑ-ի ներգործություն հնարավորա եղել է, ոստիկանության ներգործություն եղել է, քրեական դատավարությունը անհայտ ինչ որ հասկացություն էին ներմուծել, պրոֆիլակտիկ զրույցներ են անցկացրել մեր շտաբերում, այդ ամեն ինչը հնարավոր է, բայց դե ոչինչ, ԿԿՀ-ն հաստատել է, մենք էլ հեսա կդակենք, կանցնենք արդեն։ Դեպքում ինչու եք դիմում սահմանադրական դատարան, եթե անխատասել է ձեզ համար նրա որոշումը։ Մենք վերջնականապես պիտի համոզվենք, որ այս մարդկանց կողմից Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը բռնազավթված է ու բռնազավթված է բոլոր ուղղություններով։ Օրենսդիրի մեծ ամասնություն, գործադիրում նախարարներ, ամբողջական այդ պորտֆելները իրենց աշխատում են մենակ այդ բռնազավթված իշխանությունը պահելու համար, հիմա էլ նաև դատական իշխանությունը ու նույնիսկ այն ինչ կատարվում է հիմա բարձրագույն դատական խորհրդում, դրա լավագույն ապացույցն է։ Շատ լավ, դուք ամեն դեպքում որոշակի ակնկալիք ունեք ՍԴ-ից։ Եթե ՍԴ-ն չի բավարարում ձեր ակնկալիքները, Ալեն Սիմոնյանը ձեզ համար դառնում է լեգիտիմ նախագահ, թե չի դառնում, ինչ եք անել։ Իհարկե
իհարկե ոչ, ինչ ենք անելու կտեսնեք ինչ ենք անելու, տպավորությունը հարցը տալիսեք ինչ եք անում, տպավորությունը թե պիտի գիտեք ինչ հստակ մի հատ գործիքա կազմ կա կամ նախորդ ազգային ժողովի ընդդիմադիրները ովքեր որ այդքան փափուկ էին Նիկոլ հետ կոնկրետ մեզ գործիքա կազմ են թողել, մենք էլ հիմա չենք օգտագործում։ Այս գործիքա կազմը մնացել է հանրապետական իշխանության ազգային ժողովից։ Սամադրությունը փոխվել է 2015 թվականին, երբ ձեր կուսակցությունը իշխանություն եւ ընդդիմության այդ լծակները տրվել է ձեր իշխանության կողմից ավելի շատ, քան թե իշխանությունների։ Խոսքը օրենսդրական լուծումների մասին չէ՞, իհարկե քաղաքական օրենքը ընդդիմադիրների համար մեծ գործիքակազմ նախատեսում, որից մենք հիմա բոլորս օգտվում ենք։ Խոսքը համանրական դատան ազգային ժողով հարաբերակցության մասն է։ Իհարկե համանրական դատանի որոշման դեմ որևէ ընդհանրակարգ սահմանված չի եւ սահմանվածել չի կարող լինել դրա որոշման բողոքարկման մասով։ Ինչ վերաբերում է գործիքակազմի, գործիքակազմը այս դեպքում արդեն քաղաքական պիտի լինի, որովհետեւ համանրական դատանը մեր երկրում Նիկոլը վերածել է քաղաքական մարմնի եւ քաղաքական որոշում ներկայացնող մարմնի, ինչքան է որ մենք ցավում ենք, որտեղ ձեր նշած 2015 թվականի համանրադրական փոփոխությունները ամբողջ ստրուկտուրային նպատակը այն էր, որ կլինի օրենսդիր գործադիր եւ դատական իշխանություն, ինչը կլասիկ դեմոկրատական երկրի միջև փոփոխություններն էլ այդպես։ Այո, իհարկե, դա որևէ մեկը չի վիճարկում դա, բայց համանրադրական դատարանը պիտի կանգնած լինի այդ բոլոր իշխանության ճյուղերի բաժանման, բաժանումից առանձին եւ պետքա ըստ էության համանրադրական մարմինների միջև վեճի արկայության դեպքում իրավասու լինի լուծելու նաեւ այդ վեճը։ Այդ դրա համար էլ Նիկոլ Փաշնյանը այդ կազմը փոխեց համանրադրական դատարանի, որևէ կերպ կաշկանդելով այդ մարդկանց, անընդհատ հիշացնելով, որ քրեական գործը կհարուցեմ, դատարանները նորից կշրջափակեմ, հանկարծ մտքներովդ բան չանցնի, վերջի տարբերակներ նորից անցումային դրույթներ կփոխեմ, ձեր կազմը մի հատ էլ կփոխեմ, կբերեմ իմ սրտի դատավորներին։ Տիկին Մկրտչյան, ավարտում ենք։ Տիկին Մկրտչյան, տեսեք, ազգային ժողովի նախագահ անկախսադեի որոշումից դες համար ոչ լեգիտիմ է։ Փոխնախագահ դուք հիմա անդրելով վստահ եմ քվեարկելու եք Իշխան Սաղաթելյանի օգտին։ Ստացվում է դա լեգիտիմ կլինի։ Իշխան Սաղաթելյանի ընտրությունը լեգիտիմ կլինի ես ցես։ Եվ միաժամանակ մի բանով ձևակերպեմ հարցով, եթե համարում եք Սաղաթելյանի ընտրությունը լեգիտիմ, ինչպես է ստացվում, որ նա դառնում է ոչ լեգիտիմ ընտրված նախագահի տեղակալ։ Ես խնդրում եմ, որ դուք առաջ չընկնեք այդ հարցի վերաբերյալ մեր խմբակցության ղեկավարը կամ խմբակցության քարտուղարը կարծիք կհայտնեն։ Ինչ վերաբերում է ընտրության մասով, ազգային ժողովի ղեկավարության կազմավորումը, մասնավորապես նախագահի ընտրությունը եւ տեղակալի ընտրությունը, դրանք առանձին հարցեր են եւ անգամ ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքը դրանք մեկ քվեարկությամբ չի իրականացնում։ Ինչ վերաբերվում է Ալեն Սիմոնյանին, ես արդեն հստակ ասացի, որ իրականում ձևական իրավական կանոնակարգը նույնիսկ խախտված է։ Իմ աստեղ չենք խոսում քաղաքականության մասին, ես չգիտեմ ուզմեի Ալեն Սիմոնյանը լինի ԱԺ նախագահ թե չէ, խախտվել է ձևական ընտրության կարգը, ինչի մասին մանրամասն խոսվեց լիագումար նիստերի դահլիճում։ Իշխան Սաղաթելյանի ընտրության հետ կապված խնդրեմ մի քիչ սպասենք, մենք հիմա կհասկանանք ինչ գործընթացները, խմբակցության դիրքորոշումը ձեզ կհայտնի։ Դուք ձեր խմբակցությունը հանձնաժողովի նախագահ տեղակալ առաջադրելու թե ոչ տեխնացուներ։ Դա վերաբերալ պայմանավորվածություններ պետք է ձեռք բերվեն։ Ես պայմանավորվածությունների մասին հիմա ոչինչ ասել չեմ կարող, միայն կարող եմ ասել, որ ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքի բաշխման արդյունքում մենք չունենք հանձնաժողովի տեղ, բայց հնարավոր է ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքը թույլ է տալիս նաև այլ խմբակցությունների կողմից ունենալ հնարավորություն, որպիսի պատիվ ունեմ դաշինք ունենա հանձնաժողովի անդամ։ Ինչ վերաբերում է մեր առաջարկած նախագծին, վստահ եմ ցանոթեք, որ մենք ունենք հստական հանձնաժողովների ցանկի վերաբերյալ մեր առաջարկները։ Այդ դեպքում 12 հանձնաժողովի դեպքում իհարկե մենք կցանկանանք, որպեսզի մեր հեղինակած Արցախի վերաբերյալ հստական հանձնաժողով ունենալու հարցը լինի եւ մենք կարողանանք։ Տիկին Մկրտչյան, նրանք այդ ձեր տեխնացուները պետք է ընտրվել նաեւ իշխանության քվեներով, ճիշտ է։ Դուք ինչպես կզգաք ձեզ, եթե ձեր տեխնացուին ընտրեն, ինչպես դուք եք բնորոշում եւ վստահ եմ շարունակում եք բնորոշել, անհայրենիք, սրիկա, կապիտուլյանտ, թուրքի կոշիկ լիզող, նոր ասացիք թուրքի լրտես եւ նամատիպ այլ պիտակավորումներով անձինք։ Նայեք, դա իրենց լավությունը չէ մեծ, եւ ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, դա հանրապետական կուսակցության տարիների, իշխանության տարիների ընթացքում ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքի փոփոխությունների արդյունքում ընդդիմադիր խմբակցությունների, լիազորությունների եւ երաշխիքների ավելացման արդյունքում է։ Այսինքն, հանրապետական իշխանության ժամանակ ընդունվել է մի համանդրա իրավական օրենք, որը իրականում
ռեալ լծակներ է տալիս ընդդիմությանը խորհրդարանական ունենալու գործելու տարատեսակ իր իրավասության շրջանակներում։ Ինչ լծակներ։ Այդ ձեր նույն ասած մշտական հանձնաժողովներ ունենալ։ Դա ամրագրված է օրենքով եւ դա ԿՊ-ի լավությունը չի մեզ կամ Հայաստան դաշտում։ Բայց ընտրելու են իրենք ձեզ այդ անձունները։ Իրենք նայեք, եթե իրենք չընտրեն, դա արդեն խնդիր է առաջանում, որովհետեւ իրենք նորից եմ կրկնում, իրենց բարեհաճությունը չեն մեզ տրամադրում, այլ իրենք տալիս են մեզ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով ընդդիմությանը հասու եւ ընդդիմությանը հասանելի եւ ընդդիմությանը դոնթի բանաձևով տրված մանդատներ։ Իսկ եթե իրենք դա չտան, ուրեմն այս ազգային ժողովի գործունեությունը իրականում շարունակում է Ալեն Սիմոնյանի ընտրության նման դառնալ ձևական։ Ձեր նպատակը չի՞ որ խնդիր առաջացնեք այս իշխանությունների համար, դուք կարող եք նաեւ չառաջադրել տեխնատուները որևէ պաշտոնում եւ դրանով նաեւ ճգնաժամ ստացեք իրավական։ Խոսեք նկարագրում եւ իրավական ճգնաժամի մասին խոսելիս նվազագույնը պետք է օրենսդրությանը ավելի լավ ծանոթանաք, ինչ վերաբերվում է ճգնաժամ։ Որ օրենսդրություն։ Ճգնաժամ, այսինքն ճգնաժամը առաջանում, երբ որ մշտական հանձնաժողովի նախագահ չկա, որևէ տեղ գրված է, որ ազգային ժողովը լուծարվում է, ազգային ժողովի գործունեությունը կասեցվում է։ Բայց դուք ասում եք խնդիր կառաջանա, նոր ասացեք, եթե չընտրեն խնդիր կառաջանա, եթե չառաջադրեք, էլի խնդիր կառաջանա։ Իրավական խնդիր դուք ձևակերպեցիք, որ իրավական ինչպեսի խնդիր, ինչպեսի քաղաքական, որովհետև ավելի լավ քաղաքական խնդիր առաջացավ։ Ես ավարտեմ, հա, երբի բանավեճի չվերացենք այս ամենը։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, ընդդիմադիրների լծակի առաջադրումը եւ այդ լծակներով հնարավոր տեխնատուների առաջադրումը, դա ընդդիմությանը տրված ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով տրված հնարավորություն է։ Դա ոչ Ալեն Սիմոնյանի լավությունն է մեզ, ոչ էլ Ռուբեն Ռուբինյանի լավությունն է։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի երկրորդ մասին, որ հրաժարվեք եւ այլն եւ այլն, հրաժարվելու մասով ես կարծում եմ ազգային ժողովի այսօրվա մեծամասնությունը ուզում է ամեն ինչ անի, որպեսզի իրենց համար հնարավոր ամենահարմարավետ պայմանները ստեղծվի, որովհետև այս ընտրությունները ցույց տվեցին, որ իրենք իրենց իշխանական լծակով եւ վարչական ռեսուրսով կարողացել են միայն իշխանության հարցը լուծել, այսինքն ապահովել են իրենց համար մեծամասնությունը, իրենց ձեռքը չի հասել ընդդիմադիրների ընտրությանը, դրա համար իրենց համար ոչ կոմֆորտ իրավիճակ է։ Այդ դեպքում հիմա ձեզ կխնդրեմ հանդես չգալ իշխանական դիրքերից ու մեզ ասել, թե մենք ինչ անենք, որտեվ մենք այն ընդդիմությունն ենք եղել ու շարունակում ենք լինել, ով բոլոր հնարավոր ձևերով նոյեմբերի 9-ի հայտարարակ կապիտուլյացիայից հետո պայքարել է եւ որևէ կերպ այդ պայքարի ձևերը չի փոխվելու, ու խնդրում եմ դրա հետ կապած լրացուցիչ կամ սխալ մեկնաբանություններ չանել, տպավորություն ստեղծելով հանրության մոտ, թե Ալեն Սիմոնյանը լավություն անում է մշտական հանձնարարության։ Ալեն Սիմոնյանը չի լավություն անում, կանոնակարգ օրենքն է լավություն անում, թեկին ձեր ընդունած, թեկին Մկրտչյան։ Երկրորդ Ձեր թիմի նկատի ունեմ, ձեր թիմի ընդունած։ Երկրորդ, ես նորից եմ կրկնում, որ դուք ինչպես կզգաք բարոյապես ձեզ, որ ձեզ ընտրեն թեկուս օրենքի պահանջով, ձեզ ընտրեն անհայերենիք սրիկա եւ թալանչի դավաճան այս իշխանությունները բարոյական առումով։ Ինձ ընտրել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով ինձ տվել է ԿՎ եւ ի տարբերություն ԿՊ-ի հավաքած ԿՎ-ները, որը մուրում էին ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, մեր ԿՎ-ն, ընդդիմության ԿՎ-ն եղել է հացնեի չնայած խիստ ճնշումների ներքո եւ վախերի ներքո գնացած ընդդրության, բայց այնուամենայնիվ իրենց կամ արտահայտության արդյունք։ Խոսքը այստեղ պաշտոնների մասին է, որը պետք է ընտրի իշխանությունը։ Հետևաբար ես ձեզ կխնդրեմ, որպեսզի դուք առաջ չանցնեք եւ ձեր տեսական դատողություններով չտարածեք ընդդիմության այս կամ այն թեկնածուի վրա կամ այս կամ այն։ Ես իշխանության վրա եմ տարածում, թե ինչ Մկրտչյան, դուք դուք լավ չեք լսում իմ հարցերը, ախր այլ կերպ եք մեկնաբանում, ինձ էլ մեղադրում եք իշխանության դիրքերից հանդես գալու մեջ, այն դեպքում երբ որ իշխանությունն էլ մեղադրում է ձեր դիրքերից հանդես գալու մեջ, խնդրում եմ մի հատ ընդդիմություն եւ իշխանություն կողմնորոշվեք, ես վերջը որ դիրքից եմ հանդես գալիս, սա մեկ, սա իմ մասով։ Երկրորդը, նորից եմ կրկնում, հարգելի Տիկին Մկրտչյան ջան, ես նորից եմ կրկնում, դուք ինչպես կզգաք, եթե ձեզ ընտրեն անհայենիք սրիկա վիժվածք եւ ուսապարկ իշխանությունները, ձեր թիմակիցներին, ձեր թիմակիցները չի ընտրելու։ Վերաբերվում է, ինձ որը մեկը չի ընտրելու, ինչ վերաբերվում է այդ ընտրության մասով, ես նորից եմ կրկնում, դուք շատ ճիշտ նշեցիք, այդ լավությունը մեզ անում է սահմանադրական օրենքը, մասնավորապես ազգային ժողովի կանոնակարգը, ինչը սահմանում է, որ պետք է ընդդիմությունը ունենա բավարար լծակներ, որ ազգային ժողովի մեծ ամասնությունը չանի այն ինչ որ ուզում է ընդհանրը, որտեղ ձեր ասած տրամաբանության մեջ ազգային ժողովի մեծ ամասնությունը ցանկացած բարեհաճություն կարող է որակել, ցանկացած գործողություն, որը մեզ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը տալիս է, ասի դե հա մենք թույլ ենք տալիս, ես չգիտեմ, վաղ ամիսօր քնիչ հանձնաժողով ստեղծեք, դա իրենց թույլտվությունը չի, իրենք պարտավոր են ապահովել սահմանադրական օրենքով ամրագրված ձևակերպումների շրջանակներում մեր լիազորությունների անխոչընդոտ իրականացումը, դա իրենք ցանկանան, թե դա իրենք չցանկանան։
Ես շնորհակալ եմ։ Ձեզ կվետան, ընտրեն ձեր։ Ես նորից եմ կրկնում։ Իրենք մեզ, ես փոխնախագահ, դուք ինչի՞ք մշտպոթության մեջ եք ցում հարցը։ Հիմա իմ փոխնախագահի հարցը քննարկվում։ Հիմա դուք էլ կգրեք վերնագիր, որ աննախադեպ փոխնախագահ դառնալու։ Տիկին Մկրտչյան, ի տարբերությունից ես այս շենքում ավել վաղուց եմ։ Ազգային ժողովում տեղի ունեցած, դու գիտեք Ռուբին Ռուբինյանի տրամաբանությամբ եք խոսում, ով աշենքում նորովաշ։ Խոսում եմ չվիրավորել ինձ, սկսեմ դրանից։ Երկրորդը Այո, վիրավորական է, Տիկին Մկրտչյան։ Երկրորդը, ես նորից եմ կրկնում, դուք ունի մեծատար եւ փոքրատար։ Երբ որ ես ասում եմ դուք, ես գիտեմ, որ ձեր տեխնաս ես հավաքական կերպար չեմ ասել։ Չէ, դուք ներկայացնում եք հավաքական խմբակցություն։ Հավաքական մարմին է։ Մկրտչյան ազգային ժողովի պատգամավոր։ Դուք անկախ պատգամավոր եք։ Ոչ, ես ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյան։ Երբ որ ես ասում եմ դուք նկատի ունեմ ձեր թիմը, Տիկին Մկրտչյան։ Դերում հստակություններ մտցրեք, որտեղ ես ընդդիմությունը։ Ես վերացական պատասխաններ չեմ տալիս եւ վերացականության շրջանակներում եւ խմբի անունից չեմ պատասխանում։ Ոնց դուք ձեր ֆրակցիայի անունից չեք կարող պատասխանել։ Դուք ինձ հարց եք տվել ֆրակցիայի անունից, հիմա դուք ամբողջ ֆրակցիայի անդամ եք։ Դուք ամբողջությամբ աղավաղում եք իրականությունը։ Դուք ֆրակցիայի անդամ չեք։ Ինձ հիմա հարցնեք, իհարկե ֆրակցիան։ Բա դուք նաև կարող եք թիմային պատասխան տալ։ Ես ինչ կարող եմ, ինչ չեմ կարող։ Ես ձեզ չեմ, ես ո՞վ եմ ձեզ բան ասել։ Դուք ազգային հայաստանյան քաղաքացին եք, Վահե Մակարյան։ Շատ լավ, շնորհակալ։ Եթե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հիմա ձեզ հետաքրքրում է պատասխան որպես պատիվ ունեմ դաշինքի, դուք ինձ պատասխանը հարցը տալուց այդպես ուղեք, ու ասեք ես ակնկալում եմ պատասխան որպես պատիվ։ Եթե ես ասում եմ դուք ձեր թիմը չի նշանակում, որ պատիվ ունեմ դաշինքին վերաբերաբար։ Ես ավարտեմ, դուք թիմը չասացիք։ Դուք թիմը Ա պետք է շեշտեմ ամեն անգամ։ Ոչ, դուք պետք է ուղղակի ինձ ասեք, թե ինչին է ուղված հարցը եւ ում է ուղված հարցը։ Եթե ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանին, սիրով ամեն ինչին կպատասխանեմ։ Եթե դուք փորձում եք մոլորեցնել եւ ինձ որպես անհատի պատասխանները դարձնել վերացական խմբի կողմից տրված պատասխաններ, մասնավորապես մեր կուսակցության խմբակցության հետ կապված, դուք եք արդեն մոլորեցնում ձեր հերոստատիտողներին։ Դուք հիմա ինձ հարցրեք, արդյոք դա ձեր պաշտոնական դիրքորոշումն է որպես խմբակցության անդամ, ես ձեզ կասեմ, որ մեր խմբակցության դիրքորոշումը իրավասու են հայտնել խմբակցության ղեկավարը եւ խմբակցության քարտուղարը։ Եթե դուք հարց եք ուղում Աննա Մկրտչյանին, Աննա Մկրտչյանը սիրով ձեր հարցերին ամենայն խորությամբ եւ իր կարծիքը անկեղծ կհայտնի։ Ես խորությամբ ընկալեցի ձեր պատասխանը, բայց որ չշարունակեն մոլորեցնել մեր հարցերը, այսքանով ավարտենք, շնորհակալ եմ հարցազրույցի համար, քանդրեմ։